Աստարեջյանը Լիբանանից է, 90-ական թվականներից հաստատվել է Աբու Դաբիում, իր հայկական արմատների մասին խոսում է հպարտությամբ։ Միջազգային բիզնես միջավայրում կայուն և կարևոր դիրք զբաղեցնող Emirates Technical Terminal Systems ընկերության հիմնադիր ղեկավարն է։ Համայնքային բացառիկ գործիչ է, ով անմասն չէր կարող մնար ազգային աշխատանքներից, ում ակտիվ մասնակցությամբ էլ իրականանում են համահայկական բազմաթիվ գաղափարներ։ Ստեղծագործ ու կառուցող հայը աշխարհի ցանկացած կետում ստեղծում է բարիք։ Բարև, եթերում հայկական հետքն է։ Բարև ձեզ, պարոն Մասերեջյան, զրույցս ենք մեր ավանդական հարցով, ովքեր են Մասերեջյանները, Բեյրութում հաստատված, այժմ Էմիրություններում բնակվող։ Ուրեմն, ինչպես ամեն հայ ընտանիքները Լիբանանի մեջ, ծնողները աշխատեցան մեզի մեր զավակներուն ուսում տալ։ Եվ բարեպաշտություն ունեցանք Լիբանանի մեջ, մենք իբր 4 զավակ, բոլորս էլ հետևեցանք և հասանք բարձր ուսումի։ Ես ավարտեցի ամերիկյան համալսարանը Լիբանանի մեջ 1979-ին, իբր մեխանիկական ինժեներ։ Եվ ապգե երկը ճամփորդեցի Սեուդական Արաբիա, աշխատեցա այնտեղ մոտ 6 տարի։ Վերադարձա Լիբանան, սկսա անձնական գործի Լիբանանի մեջ, պայմաններու փոփոխությամբ եկա Աբու Դաբի, հաստատվեցա Աբու Դաբի, ապա օրերու պերմամ և ես արդեն 1988-ին ամուսնացա, ամուսնալես ետքը դիգինս արիմ հետս եկավոս, ունեցանք երկու զավակ, բղամը և աղջիկը։ Մեր զավակները հոս ուսումալին Աբու Դաբիի մեջ, ապա պայմաններով պերմամբ, երբ բարձր ուսումի հասան զավակներս, մեկնեցանք Կանադա, Կանադանի մեջ շարունակեցիր իրենց ուսումը, և հիմա այժմ գտնվում Աբու Դաբի, ETTS ընկերության CEO-ն եմ, և այս ընկերությունը շինարական ընկերություն է։ Որ ավանդույթներն էին պահպանվել Մասերեջյանների ընտանիքում։ Ավանդույթները բարակային, մենք միշտ եղած ենք ավանդական հայ ընտանիք, հետևած ենք եկեղեցին։ Մենք զիգուց եղած ենք սկաուտ, քայլիկ, հայկական բարեգործական ընտանիքի միության դպրոցներում մեջ ուսանելով, հետևած ենք հայկական բարեգործական ընտանիքի միության հորիզոնի սկանդինավյան շարժումին, և հոն դպրոցի ուսումի ետք ունեցած ենք մեր հարաբերությունները մեր հայ ժողովրդի զավակներուն հետ, որը մեզի լայն բացածրտուրը, որ մեր բոլոր հայ քաղաքին հետ շփումներ հաստատենք, ապա երբ որ փախտը ունեցանք հոս գալու, այդ նախնական սերը ասկին հետ գործակցելու և ասկին հետ աշխատելու և եկեղեցին մոտը լալու սերը շարունակեցինք հոս Էմիրատի մեջ, Աբու Դաբիի մեջ մանավանդ։ Խոսենք Աբու Դաբիի մասին, հա, այստեղ հայերի դերի ու դիրքի մասին, ինչպես են հայերը ընդունվում և առհասարակ Աբու Դաբին մի Էմիրություն է, որտեղ հայերին տրվեց արտոնություն, ունենք հայկական եկեղեցի, որի շինարարության գործում ունեցել էր անմիջական մասնակցություն։ Մեծ բարեփախտություն ունեցանք մենք, որ Աբու Դաբի եկանք։ Աբու Դաբին և Էմիրատը իրենց վերելքի մեջ էին, ասենք։ Այսինքն շինարարությունը սկսած էր, Էմիրատը անկախությունը առած էր 1971-ին, մենք հոս որեկանք մոտ 1990-ին էր, 1990-ին ետքը մեծ թափ առավ շինարարությունը, Դուբայը իբր քաղաք, ինչպես ամենք սակիտենք, բավական զարգացավ, բավական համաշխարհային թիրք սկսավ ունենալ իբր քաղաք։ Նմանապես Աբու Դաբին, այսինքն 1990-ի Աբու Դաբին և Դուբայը այսօր բոլորովին դարբեր է, փոխված են, բարեփոխված են, բնակչության թիվը, որ մեր
առաջին անգամ եկան քոս, եթե 1 միլիոն միլիոներ կամ 2 միլիոներ, այսօր 5 անգամով ավելացած է։ Անշուշտ, որոշ եկան պետք է ասել, որ հայ քաղուտը ծևով մգազմայրված էր, քանի որ 1980 թվականին Անտիլիասեն ղրգված էր հոս հայր օշական այնադեն հայ սուրպեր, ապա եղավ սրպազան օշական, իբր գատողիկոսական փոխանորդ։ Երբ որ սրպազան օշականը գատողիկոսական փոխանորդ եկավ Աբու Դաբի Դուբայ, հավաքեց հայերը և ըստ իրեն գարձեր, որ շատ փոքր թիվով հայեր պիտի համակվին կողքովի։ Սակայն եվ ամբես, որ սկսավ աշխատանքը, դեսավ թիվը գշադնա ու գշադնա, և ադոր համար սկսավ ինքը ասկային վարչություններ գազմել Դուբայի և Աբուդաբիի մեջ զատ-զատ։ Եվ քաղուտի այդ ասկային վարչությունները անցան կորձի, սկսելով գրոնական, ասկային և բոլոր ուսումնական կետնի վրա մեր ասկին ծառայել։ Մենք հոս 80 թվականը մինչև 90 թվական ասկային վարչությունները ըրին նախապատրաստական աշխատանքները։ 1994 թվականին հոս թեմ հայտարարվեցավ, Գիլիգիո թեմ, Քուեթի և Էմիրության Գիլիգիո թեմ, և եղան առաջին թեմական ընտրությունները։ Եվ ադոր վրա քաղուտը ալավելի սկսավ զարգանալ և գազմագերվել։ 1994-ին ետքը, ընտրություններեն ետքը, թեմական ընտրություններ ետքը և վարչականներու նոր վարչություն գազմները ետքը, ունեցանք նաև բարեփախտությունը զուգահեռ Հայաստանի անկախությունը և սկսան հարաբերությունները, որոնք արդեն իսկ գոյություն ունեին Հայաստանի հետ, ավելի զարգանալ։ Ունեցանք Հայաստանի նահակահի այցելություն, վարչապետներու այցելություն, նախարարներու այցելություն, և այս այցելության ընթացքին երկիրը որոշեց հողմը նվիրել Հայաստանին, որ ունենա իր անկախ դեսպանությունը Աբու Դաբիի մեջ։ Անշուշտ 2000 թվականին հողը նվիրվելեն առաջ քաղուտը համացանությամբ Հայաստանին օժանդակեց ստեղծելու հայկական դեսպանությունը, բայց ոչ իր անձնական հողին վրա։ 2000 թվականը մինչև 2006 թվականը այդ հողը, որ դրված էր կառավարության կողմը, այդ հողին վրա կորձակցեցան բոլոր քաղուտի անդամները և սկսավ շինարարությունը Հայաստանի տեսպանության, որը ավարտեց 2006-ին և պաշտոնական փացումը կատարվեցավ 2006-ին։ 2006-ին ետքը ունիք մենք տեսպանություն, որ կորձեմ մինչև այսօր։ Միևնույն ադեն պետք է ասել, որ այս թվականին առաջ, եթե չմորդամ, մատնանշելու, որ արդեն իսկ Դուբայի և Հյուսեին Էմիրության քաղուտը ստացած էր հողմը, և հոն 1998-ին կառուցած էր արդեն իսկ հայ եկեղեցի և համալիրը։ Իսկ Աբու Դաբիի բարակային մենք բարեփախտություն ունեցանք, երբ 1995-ին, ինչպես որ գիտենք, նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին գատողիկոս ընդրվեցավ, սկսավ շատ ավելի մոդեռն հետևել քաղուտին և իր շատ այցելության ընթացքին պապակը հայտնեց, որ ունենանք նաև եկեղեցիմը Աբու Դաբիի մեջ։ Այդ ալ իրականացավ, երբ կառավարությունը մեզի նվիրեց հողմը Մուսաֆահի մեջ, և այդ ասեմ, որ հողին տարածքը 2500 մետր կարե է, այդ 2500 մետր կարեին վրա մենք 2014-ին արդեն իսկ վերջացուցինք, կառուցեցինք եկեղեցիմը, իր կողը գտնվող դպրոցովմը և առաջնորդարանիմը։ Անանք, որ քաղուտի առաջնորդարան կետրոնը հրճակվեցավ Աբու Դաբի, և այս կե 4 տարի առաջ Քուեթի թեմը, որ գնդկրգեր Քուեթ Աբու Դաբին Դուբայը, եղավ 2 թեմ, Քուեթը առանցին թեմ հրճակվեցավ, իսկ Աբու Դաբին Դուբային հետը եղավ առանցին թեմի մեջ։ Այս թեմի մեջ մենք ուրեմն ունենք 2 եկեղեցի, 2 համալիր, իսկ Աբու Դաբիի բարակային
ինչպես էսի քիչ առաջ, եկեղեցին ունինք 300 մետր եկեղեցի, մոտ 300 մետր առաջնորդարան երկու հարգով շենքը, իսկ ունինք մոտ 500 մետր դպրոց 3 հարգով, այսինքն մեջը գտնվելով մեծ ծրագիր։ Այսպիսով այսօր մենք կլանգսել, որ ունինք լման գազմագերված կաուտ, ունինք Շարժան Դուբայը, ունինք Աբուդաբին և ունինք տեսպանությունը։ Անշուշտ այս ամենը գազմագերբվի ազգային վարչություններով, ինչպես նաև անտիլիասեն հոս ղրգված միապաններով։ Այսօր Դուբայը և Շարժան ունինք հոն դերհայրը, որ գծարայը մոտ 20 տարի է, և ունինք մեր առաջնորդը, գաթուղեգոսական փոխանորդը, Հայր Մեսրոբ Սարգսյանը, և ինչպես նաև ասկե մեկ տարի առաջ ունեցանք Հայ Սուրբ Վաչե, որ գտնվի Մուսաֆա Աբուդաբի եկեղեցի մեջ։ Այսինքն 3 միապաններով մեր գրոնական բոլոր պետքերուն կհասնին, և շատ ուրախ եմ ասելու, որ մենք ամեն ուրբաթ օր եկեղեցի ունենք Աբուդաբի մեջ, ինչպես նաև Դուբայի և Շարժայի։ Ինչպես կազմակերպեցի Քովքովի եկակ և կառուցեցիք եկեղեցին։ Եկեղեցի շինության հանցախումբ, շինարական հանցախումբ կազմվեցավ։ Շինարական հանցախումբը որոշվեցավ նորին Սուրբ Օձություն դերդեր առաջինի մեջ գոհումը։ Ուրեմն անձերը, որոնք նշանակվեցան շինարական հանցախումբի մեջ, արդեն իսկ առաջվն է իրենց ներդրումը ունեցած էին քաղաքի մեջ։ Անձերը 4 հոգի էին, 2 հոգի Աբուդաբի են, 2 հոգի Շարջայեն և Դուբայեն։ Եթե գուզեք անունները մատնանշեմ ձեզի, բարոն Հրայր Սողոմոնյանը Դուբայեն, բարոն Վարուժան Ներգիզյանը Դուբայեն, բարոն Արաո Խանոյանը Աբուդաբի են և անձս։ Ինչպես ասի, արդեն իսկ Դուբայի և Շարջայի 2 անձերը իրենք շինարական հանցախումբի մեջ էին, եկեղեցին և նաև տեսպանությանը։ Արա Խանոյանը իմ բարակային և իմ բարակայիս մենք մասնակցած էինք արդեն Հայաստանի տեսպանության շինարարության բարակային։ Իսկ հոս 4-ից մեկ նշանակվեցանք Արամ առաջինի գողմը։ Նշանակում են ետ ուղագի կորզի լծվեցանք և պետք է ասել, որ շատ լավ գերբով համակորձակցեցանք 4-ս։ Կորձերը պաշտպանեցանք, ոյ մեկ ձևով չմտածեցինք, դադամսուն չունեցանք, ընդագարակը անցանք ուղայի կորձի, գիտնալով, որ շինարարության պետք եղած ունտականը բավական բարձր գումար էր այդ օրերուն իսկ։ Եվ մենք անցանք հանկանկության, նվիրալության, և պետք է ասել, որ մեծ գումար արդեն իսկ հանկանկություն ունեցանք, երբ որ առաջարկեցինք, ինչպես գիտենք եկեղեցի բարակային, մենք ունինք 16 սյուներ, երբ որ ամեն մեկ սյունի բարակային որոշեցինք կամ հրավիրեցինք բարերարներ, արդեն իսկ պետք է ասեմ, մեկ ամսվա մեջ 16 սյուներում բարերարները գտնվեցան, և ամեն մարդ իր ներդրումը ունեցավ հոն։ Գազմագերբեցինք մի քանի ծերնարներ քաղաքին հետը, և օդար քաղաքներ հրավիրեցինք, որոնք իրենք մասնակցեցան մեր ծերնարներուն, և ադոր եկամուտներով ունեցանք որոշ գումարը։ Հիմա անշուշտ մեծ գումարը լարով, մենք պետք է ասել, որ այդ գումարին մեծ մասը արդեն իսկ փակեցինք, մեր հաշիվները հստակ են, և նույնիսկ ունեցանք օդիտորներ, որոնք եկան և հաշիվները քննեցին, և այդ գումարները մենք կարողացանք արկածել լա հանգանակությամբ, լա նվիրալությամբ, լա մեր ծերնատներու աշխատանքով։ Մշակութային այս բազմազանության մեջ խոսենք հայերի մասին։ Հայերը միշտ ուր որ եղած են, միշտ բարձր գնահատանքով մոտեցած է ամեն ժողովուրդ իրենց մասին։ Այսինքն, մենք հոս որ գաբրինք, պետք է ասել, որ շատ ազգություններ կան։ Նույնիսկ մեկ ընկերության մեջ գրակ գտնել 20-30 ազգություն։
մեր ընկերության մեջ հոս կրնա գտնել մոտ 15 ասկություն, ունենք լիբանանցին, ունենք կանադացին, ունենք հայաստանցին, ունենք սուրիացին, իրաքցին, հորդանանցին եւ այլն եւ այլն։ Բոլոր անշուշտ ասիայեն, պակիստանեն, հնդկաստանեն եւ այլն եւ այլն։ Ուրեմն այս իրավիճակի մեջ պետք է ասել, որ շատ բարձր քննադատի գարժանանք մենք իբր հայեր։ Մենք սակայն իբանպես մենք ոչ մեկ օր չենք ուզել ասել, որ դարբեր ենք մենք իրենց մեջ կամ իրենք մեզ մեջ դարբեր են։ Մենք դպորցենք միշտ լալ իրենց հավասար եւ այդ մոդելը մեզի ավելի հարգանքի արժեք դա մեզի։ Պետք է ասել, որ ասկությունները հոս, երբ որ ծերնատները գազմայելբեն, մենք իբր հայեր միշտ ներգա ենք։ Ես անցնաբես մանդակմար լալով լիբանանցի, լիբանանյան բիզնես կաունսիլը, որ գա Աբու Դաբի, մեջը անդամ եմ։ Եվ 12 հոգինոց հասահոմպ է, մեջը կանցաբահն եմ, քանի շատ լավ գիտեք, որ հայերը վստահելի եղած են։ Ադանք որ անգե անդին, մենք անշուշտ լիբանանյան բիզնես կաունսիլի հետ գործակցենք, լիբանանի հետ գործակցենք, լիբանանյան տեսփաության հետ գործակցենք, ունենալով մեր Գիլիգյո Գատորգոստյան գետրոնը Անտիլիասի մեջ, մենք սերտ հարաբերություններ ունենք լիբանանի հետ եւ այդ գործակցությունը հարաճ կդանենք միշտ, եւ եթե ոչ մեկ բարակայի մետ կունենանք լիբանանյան տեսփանը, որ օժանդակե մեզի մեր գործերու մեջ, կրնանք իրեն գապահել։ Անշուշտ մեծ մոռանք, որ մենք նույն ծևով եւ ավելի սերտ հարաբերություններ ունենք Հայաստանի տեսփանի հետ, որ միշտ մենք ունեցած ենք մոտավորապես 1-4 տեսփան։ Այսօր մենք ունեցած ենք 4 տեսփան, եւ 4 տեսփաններուն հետ մեր հարաբերությունները եղած են միշտ շատ սիրալի եւ շատ գործակցությունը եղած է հարադեւ եւ իշխան Կաուտին եւ իշխան Հայաստանին։ Հիմա մենք այս անջատությամբ պետք է ասել, որ նաև ես անդամ եմ Գիլիգյո Գատորգոստյան գետրոնական վարչության։ Վերջերս մենք ունեինք լիագադար նիստմա, այսինքն մոտ մեկ շաբաթ առաջ, եւ այդ լիագադար նիստի մեջ արամ առաջինի առաջնահերթ նկատվող գեդերեն մեգն էր Կաուտներու վերագազման ելումը։ Ինչպես դուք շատ լավ գիտեք, առաջին երբ Հայաստանը սպիրկ համակումարին Արամ վեհապարը հայտարարեց սպիրկը գմաշի, այդ իրականության առջև Արամ վեհապարը իր առաջնահերթ նպատակը դրած է սպիրկի վերագազման ելումը։ Եվ սպիրկի վերագազմանության աշխատանքի մեջ այլևս մենք խոսքեր չէ, լոզունգներ չէ, ընդհանրապես աշխատանք կդարվի այսօր։ Այդ աշխատանքին նպատակը անշուշտ մեր սպիրկը վերագազմանել, որ ադոր հետևանք մենք ունենանք սերտ հարաբերություններ Հայաստանի եւ Արցախի հետ, եւ ադոր նպատակը միտելա ունենալու հզոր Հայաստան եւ Արցախի անկախությունը պաշտպանել զորացնելով սպիրկը։ Ուրեմն նպատակը համահայկական է, եւ մենք արդեն իսկ այդ գործընթացի մեջ ենք։ Ինչ անել դրսում ապրող հային հայ պահելու համար, որն է բանաձևը։ Այսօր գասկած չի գա, որ 21-րդ դարու այս փոփոխությունները եւ մանավանդ դիջիտալ եւ սոցիալ մեդիան շատ փոփոխած է։ Եվ նամարվանդ դպրոցներու բարակային։ Մենք իբր հայեր, որ աշխարհի ամեն գործված են գրեթե, անշուշտ է պետք ունենք դպրոցներու։ Այսօր պետք է ասել, որ այդ նյութերը բոլոր ուսումնասիրվին։ Մենք գրնալալ կարողությունը մի չունենանք ամենտեղ դպրոց հաստատելու, սակայն ավամբես գրնանք մենք դիջիտալ մեդիան կօգտագործել դպրոցի համար, որ կապարները մեկն է։
Այսօր մենք գրանք մեր մեդիայով, մեր քիրքերը դարաձել, գրանք մեր ուսումը մեր աշակերտներուն, մեդիայի միջոցով օգտագործել մեդիան ուսում դալու համար մեր աշակերտներուն։ Անշուշտ դժվար պայմաններում մեջ են իրավիճակները դարբեր կահույքներու, սակայն այնպես ամեն իրավիճակ մարդահրավեր մնա հայերուն, եւ հայերը բոլոր մարդահավերներում միշտ պատրաստ եղած են, եւ այս անգամ էլ եւ միշտ պիտի շարունակենք, ովը մեկ դժվարության առջև մենք պետք է մեր որոշումները հստակ լինեն, եւ արդեն իսկ շատ մը որոշումներ առնված են եւ գործադրության անցած են արդեն իսկ։ Պարոն Մաստերեջան, խոսենք Հայաստանի մասին, երբ առաջին անգամ եղաք հայրենիքում եւ ինչպիսին էին զգացողությունները։ Հայաստան եղել եմ առաջին անգամ 1993 թվականին։ Անշուշտ դժվարին պայմաններում մեջ են մեր հայրենիքը, եւ այսօր մենք շատ ուրախ ենք, որ բարեփոխություններով երկիրը շատ փոփոխություններով ենթարկված է, եւ մեր լա դնդեսական վիճակը, լա քաղաքական վիճակը շատ ավելի լավ է, քան թե այդ օրերը։ Անշուշտ Հայաստանի հետ մեր գաբը միշտ եղած է սիրալի ինտերեսսի, եւ Հայաստան մեր այցելությունները եղած են հաջախալի։ Մենք միշտ կուզենք Հայաստանի մեջ գործ հաստատել, մեր նպատակը միշտ եղած է հոնդեղ ունենալ մեր ներդրումը, ուր որ արիտ եղած է ներդրում ռաձենք, սակայն եւս գմտածենք ավելին անել, գուզենք ավելին անել, միշտ ուսումնասիրենք այս հարցերը, գնայինք այդ opportunity-ները, որ լան մենք պատրաստ ենք միշտ Հայաստանի մեջ լա կորձնել, կամ լա հաստատվել, քանի մեր հայրենիքն է։ Շնորհակալություն պարոն Մասերեջյան հետաքրքիր զրույցի համար։ Thank you.